2022 թվականին Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության համար 2022 թվականը շարունակել է առանց Հայաստանի Հանրապետության քաղաքականության համար շարունակել է առանցքային մնալ տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման, հարևան երկրների հետ խաղաղ բանակցությունների միջոցով հարաբերությունների կարգավորման և Հայաստանի Հանրապետության շուրջ անվտանգային միջավայրի ձևավորման հետ կապված խնդիրները։ Ադրբեջանի հետ շարունակվել են բանակցությունները բոլոր ուղղություններով, հարաբերությունների կարգավորում և համապատասխան պայմանագիր, սահմանազատման և սահմանային անվտանգության գործընթաց, տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական հաղորդակցության բոլոր ուղիների ապաշրջափակում։ 2022 թվականի ընթացքում նշյալ ուղղություններով տեղի են ունեցել մի շարք հանդիպումներ Հայաստանի Հանրապետության վարչապետի մասնակցությամբ եռակողմ և քառակողմ ձևաչափերով։ Այս համատեքստում պետք է ընդգծել և Եվրոպական միության խորհրդի նախագահ Շարլ Միշելի կողմից կազմակերպված հանդիպումները և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից կազմակերպվածը և նաև քառակողմ հանդիպումը, որը տեղի ունեցավ Եվրոպական միության քաղաքական համայնքի շրջանակներում Պրահայում Եվրոպական միության խորհրդի և Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ։ Նշյալ հանդիպման արդյունքում ընդունվեց Պրահայի հայտարարությունը, համաձայն որի Հայաստան գործուղվեց Եվրոպական միության դիտորդական առաքելությունը մոնիտորինգ անցկացնելու Հայաստան-Ադրբեջան միջազգային սահմանի երկայնքով, իսկ սահմանազատման գործընթացի իրականացման հիմքում դրվեց Ալմատայի հռչակագիրը։ Նախորդ տարի հանդիպում կայացավ նաև ՌԴ նախագահի միջնորդությամբ Սոչիում, որի շրջանակներում ընդունված հայտարարությունը նույնպես առանձնանշում էր Ալմատայի հռչակագիրը, ինչպես նաև բոլոր խնդիրները բացառապես բանակցությունների միջոցով լուծելու հանգամանքը։ Իլրում են վարչապետի մասնակցությամբ տեղի ունեցած հանդիպումների 2022 թվականի ընթացքում տեղի են ունեցել արտաքին գործերի նախարարների ձևաչափով մի շարք հանդիպումներ, այդ թվում Թբիլիսիում, Դուշանբեում, Նյու Յորքում, Ժնևում և Վաշինգտոնում, նախատեսվում էր, հիշում եք, տարեվերջին նաև հանդիպում Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի կազմակերպմամբ, սակայն Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակով պայմանավորված հայկական կողմը հետաձգեց այս հանդիպմանը իր մասնակցությունը։ Ցավալիորեն, չնայած Հայաստանի կողմից գործադրվող կառուցողական ջանքերին, Ադրբեջանը շարունակել է էական հարցերի շուրջ իր ապակառուցողական կեցվածքը, ագրեսիվ հռետորաբանությունը և առավելապաշտական գործողությունները։ Սեպտեմբերյան ագրեսիայի հետևանքով Ադրբեջանն օկուպացրել է Հայաստանի ինքնիշխան տարածքի արդեն շուրջ 150 քառակուսի կիլոմետր տարածք, մշտապես սադրիչ և ագրեսիվ գործողությունները իրականացրել Հայաստանի Հանրապետության սահմանին և Լեռնային Ղարաբաղում, ապօրինաբար արգելափակել է Լաչինի Միջանցքը, հումանիտար ճգնաժամ առաջացնելով Արցախում, գերության մեջ է պահում հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց։ Անվտանգային մարտահրավերների դիմագրավելու նպատակով Հայաստանի Հանրապետությունն օգտագործել է դիվանագիտական զինանոցում առկա ամբողջ գործիքակազմը, Հայաստանի դիմումի հիման վրա Հայաստանի և Ադրբեջանի միջև առկա իրավիճակը, ինչպես նաև Լաչինի Միջանցքի արգելափակման հարցը քննարկվել են ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդում, ԵԱՀԿ-ում, Եվրոպայի խորհրդում, ՀԱՊԿ-ում, միջազգային այլ կազմակերպություններում և հարթակներում։ Հայաստանն են ժամանել ՀԱՊԿ, ԵԱՀԿ և ԵՄ դիտորդական առաքելություններ։ Այսպես, 2022 թվականի սեպտեմբերի 13-ին Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի ռազմական ագրեսիայի կապակցությամբ Հայաստանի դիմումի հիման վրա սեպտեմբերի 15-ին տեղի ունեցել ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի արտահերթ նիստ։ Նիստի ընթացքում ախանդամ պետությունները արձանագրել են ուժի կիրառման անթույլատրելիությունը, կարևորել միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի պահպանումը, շեշտելով նաև Հայաստանի տարածքում քաղաքացիական ենթարկող կառուցվածքների թիրախավորումը։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում վարչապետ Փաշինյանի, նախագահ Ալիևի, նախագահ Մակրոնի և նախագահ Միշելի քառակող հանդիպմանը ձեռք բերված համաձայնության արդյունքում Եվրոպական միության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի առաջարկով հոկտեմբերի 17-ին Եվրոպական միության խորհուրդն ընդունեց որոշում Հայաստանի և Ադրբեջանի միջև միջազգային սահմանի երկայնքով ԵՄ դիտորդ փորձագետներ գործուղելու մասին։ Ինչպես գիտեք, Առաքելության երկամսյա մանդատի լրանալուց հետո արդեն ընթացիկ տարում ԵՄ կողմից ընդունվեց նոր որոշում երկու տարով Հայաստանի և Ադրբեջանի միջև միջազգային սահմանի երկայնքով նոր առաքելություն տեղակայելու վերաբերյալ։ Հայաստան ժամանեց նաև ՀԱՊԿ առաքելությունը ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի ղեկավարությամբ։ 2022 թվականի հոկտեմբերի 21-27 Հայաստան ժամանեց նաև ԵԱՀԿ գնահատման թիմը 2022-ի սեպտեմբերյան ագրեսիայի հետևանքով Գեղարքունիքի, Վայոց Ձորի և Սյունիքի մարզերի սահմանային հատվածներում և բնակավայրերում ստեղծված իրավիճակին ծանոթանալու համար։ Այցի արդյունքներով գնահատման թիմը կազմել է համապատասխան զեկույց, որի առաջարկություններն ու եզրակացությունը տրամադրվել են ԵԱՀԿ մասնակից բոլոր պետություններին։ 2022 թվականի դեկտեմբերի 20-ին Հնդկաստանի նախագահությամբ տեղի ունեցել ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի արտահերթ հանդիպում, որը հրավիրվել էր Հայաստանի դիմումի հիման վրա, այս անգամ քննարկելու Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակը։ ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի անդամների գերակշիռ մեծամասնության կողմից հնչել են հստակ կողմեր, Ադրբեջանի կողմից միջանցքի արգելափակումը դադարեցնելու և միջազգային կառույցների Լեռնային Ղարաբաղ մուտքն ապահովելու վերաբերյալ։ Մարտի 17-ին ՀՀԱ նախարարը Հյուսիսատլանտյան խորհրդում հանդես եկել ելույթով, որտեղ անդրադարձել է անցած 30 տարիների ընթացքում Հայաստան ՆԱՏՕ համագործակցությանը 2020 թվականի Արցախի դեմ Ադրբեջանի իրականացրած ագրեսիայի հետևանքներին, հրատապ լուծում պահանջող հումանիտար խնդիրներին, մասնավորապես ապօրինի պահվող հայ ռազմագերիների և Լեռնային Ղարաբաղ միջազգային կազմակերպությունների մուտքի հարցերին, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ հնարավոր բանակցային գործընթացին և միջազգային ու տարածաշրջանային անվտանգության մի շարք հարցերի։ 22 թվականի ընթացքում այդ թվում նաև ՀՀ-ԱԳՆ ջանքերով հնչել են բազմաթիվ հայտարարություններ առանձին երկրների, նրանց խորհրդարանների, նաև միջազգային խորհրդարանական հարթակների կողմից։ 2022 թվականին կարևոր էր Եվրոպական խորհրդարանի հետ փոխգործակցությամբ ընդունված փաստաթղթերի առումով։ Մարտի 10-ին ձայների ճնշող մեծամասնությամբ ընդունվել է հրատապ բանաձև Լեռնային Ղարաբաղում մշակութային արժեքների ոչնչացման վերաբերյալ, որն Ադրբեջանին ուղղված հստակ ուղերձներ է պարունակում։ Ի շարունակություն այս բանաձևի և նույն խնդրով արված բազում հայտարարությունների, նոյեմբերին Եվրոպական խորհրդարանում կազմակերպվել է Լեռնային Ղարաբաղ վտանգված ժառանգություն խորագրով լսումներ։ Տեղի են ունեցել Եվրոպական խորհրդարանի արտաքին հարցերով կոմիտեի նախագահ Դեվիդ Մաքալիստերի ղեկավարած պատվիրակության, ինչպես նաև Հայաստանի հարցերով մշտական զեկուցող Անդրեյ Կովաչևի այցերը Հայաստան։ Ինչպես հայտնի է, հաջորդիվ մշակվել են ԵՄ արտաքին ու անվտանգային քաղաքականության հարցերով տարեկան զեկույցը, զեկուցող Մաքալիստեր, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի վերաբերյալ զեկույցները։ Դրանց վերջնական ընդունումը իհարկե տեղի ունեցավ 2023 թվականին, 2022-ին կայացած քննարկումների, իսկ CFSP զեկույցի պարագայում արտաքին հարցերով կոմիտեում քվեարկության միջոցով հավանություն արժանացան Հայաստանի նկատմամբ ագրեսիան դատապարտող Լեռնային Ղարաբաղի հիմնարարցի կարգավորման համատեքստում ԵԱՀԿ 3 հիմնարար սկզբունքները վկայակոչող 44-օրյա պատերազմից հետո պահպանվող մարդասիրական խնդիրների, այդ թվում հայ ռազմագերիների վերադարձի ապահովման հարցում Ադրբեջանին ուղղված հստակ գնահատականներ և ուղերձներ։ Հայաստանի վերաբերյալ զեկույցում իհարկե անդրադարձ կա նաև ՀՀ-ԵՄ հարաբերությունների տարբեր ասպեկտների, այդ թվում Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների ոլորտում գրանցված ձեռքբերումներին և դրանց ԵՄ հետագա աջակցությանը։